Սա Էլենեն է, Էլենեն միշտ կատարում է իր քաղաքական պարտականությունը, մասնակցում է ընտրություններին։ Էլենեն իր ձայնը տալիս է այն տարածքում, որտեղ գրանցված է։ Էլենեի գրանցման մասին տեղեկությունը կենտրոնական ընտրական հանձնաժողովին տրամադրում են տարբեր պետական գերատեսչություններ։ Այն բանից հետո, երբ Էլենեի եւ այլ ընտրողների մասին տեղեկությունը տրամադրում են, կենտրոնական ընտրական հանձնաժողովը կազմում է ընդհանուր ընտրացուցակ եւ տեղադրում վեբ կայքում։ Ընտրացուցակի հանրային տարբերակի ընտրության գործում մասնակից կուսակցությունները, գրանցումը նախաձեռնում խմբերը և դիտորդական կազմակերպությունները մշտական ուսումնասիրության մեջ են։ Ընտրացուցակում փոփոխություն անելը հնարավոր է սեպտեմբերի 14-ից ոչ ուշ։ Ստուգիր ինքդ քո տվյալները համընդհանուր ընտրացուցակում։ Կենտրոնական ընտրական հանձնաժողով, մենք միասին ենք անցկացնում ընտրությունները։